Ինչ վերաբերում է ձայնագրություններին։ Ես վստահ եմ, որ ձեզանից շատերը երևի թե պետք է հարցնեին, այսպես ասած, ընտրակաշառքի եւ այլ նման դեպքերի մասին։ Ենթադրում եմ, երևի շատերը իսկապես լուրջ են ընդունել այն հայտարարությունները, որ դրանք եղել են համատարած, հակակոռուպցիոն կոմիտեն ունեցել է հազարավոր բացահայտումներ, հազարավոր գաղտնալսումներ եւ այլն։ Այժմ երևի թե պահն է, որ նշվածի վերաբերյալ մի քանի հստակ տվյալ հայտարարվի։ Առաջինը, հակակոռուպցիոն կոմիտեն պաշտոնական տվյալ փոխանցելով Սահմանադրական դատարանին, այնտեղ քաղաքացիական պայմանագրի, որևէ աջակցի, որևէ անդամի, որևէ համակրի նկատմամբ քրեական վարույթ չկա։ Օբյեկտիվ իրականության մեջ դուք սա պատկերացնում եք։ Իսկ ինչ վերաբերում է այլ քաղաքական ուժերի վերաբերյալ, տվյալը հետևյալն է. 258 անձի վերաբերյալ քրեական վարույթ։ 258, որ պատկերացնեք փետրվար ամսից Հայաստանի Հանրապետությունում գաղտնալսվել են հազարավոր անձինք, իրականացվել են հազարավոր օպերատիվ հետախուզական միջոցառումներ, իրականացվել է մասսայական ճնշում անձանց նկատմամբ քրեաիրավական վարույթներով եւ մեղադրյալ են հանդիսանում հունիսի 24-ի դրությամբ, այսինքն հունիսի 7-ին հաջորդած ժամանակահատվածը ներառյալ 258 անձ։ Հիմա ուզում եմ հասկանամ, որևէ մեկը այլևս այս հայտարարությունից հետո կարող է խոսել նրա մասին, որ Հայաստանում եղել են զանգվածային ընտրակաշառքի դեպքեր 258 մեղադրյալի պայմաններում։ Երբ Հայաստանի Հանրապետությունում իմ համեստ կարծիքով երևի թե գրեթե մարդ չկա, ում չեն գաղտնալսել։ Եվ այս քրեական հետապնդումների վերաբերյալ մի կարևոր արձանագրում եմ ուզում կատարել։ Հիմնականում դրանց ելակետային ժամանակահատվածը եղել է ապրիլ-մայիս ժամանակահատվածը։ Քրեական վարույթների ամենամեծ քանակը եղել է հունիս ամսին։ Որևէ մեկը կարող է տալ պատասխան ինչով է պայմանավորված, որ օրինակ հենց լռության պահպանման օրը Դավիթ Ղազինյանի վերաբերյալ հրապարակվում է ձայնագրություն։ Ձայնագրություն, որը կատարվել է մայիս ամսին։ Ինչի քրեական վարույթը չի նախաձեռնվում մայիս ամսին, այլ հենց լռության պահպանման օրն է այն իրականացվում։ Պատճառը մեկն է՝ ազատ եւ հավասար ընտրություններ չունենալը։ Որովհետեւ պարզ է, չէ, երբ ընտրությունից, քվեարկությունից 1 օր առաջ նման հրապարակում է կատարվում, մեղմ ասած, դա վախի մթնոլորտ ստեղծելու եւ ձևավորելու մասին։ Հենց այդպես էլ եղել է։ Իդեպ, այն, որ նույնիսկ քվեարկության օրը եղել են դեպքեր, որ անձանց ձերբակալել են, որոնք եղել են ընդդիմադիր ուժերի վստահված անձինք, եւ մի քանի ժամ հետո ազատ են արձակել, ինչի մասին է խոսում, որ ընտրությունները չեն եղել ազատ եւ հավասար պայմաններում։